Իմ շատ սիրելի ժողովուրդ, գիտեք, Հիսուսի Հարության հրաշափառ օրն է եւ այն մեծ տոն է եկեղեցական եւ անպայման պէտք է նշուի։ Յուրաքանչյուր հայ ընտանիք պէտք է մեկ օր առաջ գնա, մասնակցի պատարագին, տանի լոյս, ճրագ, որպեսզի տունը լինի բերքով, բարիքով, լոյսով, առատությամբ եւ համերաշխությամբ։ Իմ սիրելիներս նաեւ այդ օրը պէտք է լինի կուլիչներ։ Կուլիչները բոլորս գիտենք, այն պէտք է թխուած լինի հարուցիչով, խմորիչով եւ իհարկե ես պատրաստեցի, որ այդ օրը իմ բոլոր աշխատակիցներին հյուրասիրեմ, որպեսզի իրենք տանեն տուն եւ ասեմ, անպայման պէտք է լինի սպիտակ վերեւը գլազուր, պէտք է մեջը լինի չիր, չամիչ, տարբեր քաղցրեղեն, նաեւ այդ օրը պատրաստվում է փլավ բրինձով եւ անպայման քաղցր, չիր, չամիչ եւ այլն։ Բացի այդ, այդ օրը պէտք է լինի անպայման ձուկ եւ պէտք է լինի որեւիցէ բանջարի տեսակ, որը կարելի ասել բոլորը ճիշտ սնունդ է եւ առողջ սննդակարգ։ Այդ օրը մեծ տոն է, հիշենք, անպայման նաեւ նշենք, որ այդ օրը շատ կարեւոր է հետագայում մեր ընտանեկան համերաշխության եւ հաջողության համար։ Սիրում եմ ձեզ, իմ ժողովուրդ, տեսեք ինչպիսի կուլիչներ է, տեսեք, հրաշք, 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 ոնց կարելի է նման կուլիչները չուտել, չօգտագործել։ Տեսնում եք, իսկ ես նվիրում եմ դա իմ աշխատակիցներին։ Սիրում եմ ձեզ։